Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բոյաջանի տունը, որը իր տունը չէր, որի մասին Նիկոլ Փաշինյան անընդհատ խոսում էր, ընդեղ էլ չեն գտնում, որևէ տեղ չեն գտնում, ինչևէ, ենթադրվում է այսպես, քիչ անց ազգային ժողովի խորհուրդը կմերժի ներառել վաղը, գումարել արտահերթ նիստ և ներառել օրակարգում կառավարության հրաժարականի ուղերձը, բայց սրա իրավական հաջորդ լուծումը այն է, որ հնգորյա ժամկետում, այսինքն 5 օր հետո, ամսի 17-ին, հունիսի 17-ին, իրավունքի ուժով, դա այլևս իմպերատիվ կերպով, այդ հարցը կմտնի օրակարգ և ամսի 17-ին 6:30 կքննարկվի, մտածել, որ ԿՊԵ-ական այս ռեժիմի սպասարկուները ադեկվատ կգտնվեն, դատելով, թե քանի ժամ ուսապարկեր են բերված էստեղ, կգտնվեն ադեկվատ և կմտնեն մի քննարկման մեջ, փորձելով նաև ներկայացնել հակա արգումենտներ, բոլոր են կետերի, որ ներկայացնելու ընդդիմությունը, իհարկե դա ինչ ասեմ, հնարավոր չի, հասկանալով, որ իրենք բոլորը այսօր տարապում են, նաև ես իրանք Ստոկհոլմյան սինդրոմով են տարապում, այս սրանք, սրանք բոլորը պատանդեն, ԿՊ-ի պատգամավորները բոլորը պատանդեն, մեկ մարդու, ով իրենց պահում է բոլորին իր իշխանությունը պահելու համար։ Հիմա ինչ էլ անի Նիկոլ Փաշինյանը, այս շարժումը ինչ հանգրվան էլ ունենա այս փուլում, ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանի իշխանություն այլևս կազմաքանդված է, կազմալուծված է, և ինչքան էլ փորձի թաքնվելով ոստիկանական այս կասկաների, չգիտեմ, դուբինկաների հետևում պահել իր իշխանությունը, ակնհայտ է, որ այս իշխանությունը գնալու է, Նիկոլ Փաշինյանի վախճանի սկիզբը սրբազան շարժմամբ տրված է, մնացած արդեն կախված է մեր հանրությունից, և գիտեք, այստեղ ես ուզում եմ դիմել մեր ժողովրդին, գիտե նաև են քաղաքական ուժերին, ովքեր ասում են, մենք Նիկոլին չենք ուզում, բայց, ուրեմ այդ բայց ասողներդ բոլորը իրականում լատենտ նիկոլականներ եք, որով հետև, ասեմ թե ինչու, որով հետև, եթե դուք ասում եք, որ մեզ տվեք լիդեր, ավելի, չգիտեմ, լիդեր, որ չգիտեմ, լիդերը կա, սրբազան Բակրատը, մեծ ասում էիք թող ընդդիմությունը տա օրակարգ, երեք Բակրատ սրբազանը հստակ հրապարակեց օրակարգ և ճանապարհային քարտեզ, ասում էիք լինի լիդեր, ով կասի գնում են կոնկրետ գործողությունների, սրբազանը հայտարարեց կոնկրետ գործողությունների պատրաստակամություն, և այսքանից հետո, եթե կան քաղաքական ուժեր, որ ասում են, մենք չենք միանում շարժմանը, որովհետև սրան նրա ականջներն եք տենում, շնորհավորում եմ ձեզ, Նիկոլ Փաշինյանը նշանակում է ձեզ դուր ագալիս, Նիկոլ Փաշինյանի հետևում երևացող Ալիևի և Էրդողանի ականջները, որովհետև ավելի զարհուրելի ականջներ, քան Ալիևի և Էրդողանի ականջներ, նա դժվար է պատկերացնել, ինչ ասեմ, բոլոր նրանք, ովքեր ասում են, մենք Նիկոլ չենք, բայց, ուրեմը ստորակետ բայցից հետո, ես ավելացնում եմ, դուք Նիկոլ եք, դուք բոլորդ լատենտ Նիկոլ եք, որով հետև բոլոր նրանք, ովքեր ուզում են, որ այս ռեժիմը հեռանա, առանց որևէ բայցերի էստեղ են, բոլոր նաև են քաղաքական ուժերը, ովքեր շատ երկար տարիներ իրար հետ ունեցել են տարաձայնություններ, բայց մեկ հարցում իրենք միակամ են, Նիկոլը պիտի հեռանա, որ Հայաստանի պետականությունը փրկվի։ Տիկին Զորաբյան, այն ու ամենայնիվ, քիչ առաջ Ալեն Սիմոնյանը կրկնեց իրեն թեզը, որ Էշին նստել է մի ԱԻԲ, իջնել է երկու ԱԻԲ, ու վստահ է, որ այս վրանները այստեղից հավաքվելու են, և դուք թեժ աշուն եք, այսինքն այստեղ գտնվող մարդիկ թեժ աշուն են խոստանալու ու կրկնվելու են այն, ինչ արդեն 3 տարի, 4 տարի։ Գիտեք, ես չեմ ուզում, այս մարդիկ են, ովքեր բարոյականության կարմիր գծեր չունեն, եթե իրանք կարան Ռոբերտ Աբաջանյանի ֆեյք պապի գտնեն, եթե իրենք կարան հեգնեն անոթևան ծերունուն նրան ներկայացնելով որպես սրբազան, ես չեմ ուզում խոսել, չգիտեմ, բարոյականության կարմիր գծեր, բարոյականության արգելակներ չունեցող ուսապարկերի մասին, այստեղ եթե եղավ իսկապես իր կարծիքը վճռականորեն արտահայտող ժողովուրդ, իմացեք, որ դրանց ուրեմն ծկլթալը ընդամենը ռոպեների հարց է լինելու։ Ժողովուրդ ջան, քանի որ հիմա մեզ հետևում եք ուղիղ եթերով, եկեք Բաղրամյան պողոտա, եթե դուք ուզում եք, որ Ալիևը Երևանում չտոնի
Բաքվի թատրոնի 140 ամյակը, ինչպես ինքն է ասել, եթե ուզում եք, որ հաջորդը չհանձնվի Վարդենիսի 11 գյուղերը, դրանից հետո Սյունիքի Միջանցքը, դրանից հետո Տիգրանաշենը, եկեք այստեղ, մի քանի օր, մի քանի ժամ, եւ մենք ունենալու ենք իսկապես արժանապատիվ հնարավորություն կասեցնելու Հայաստանի պետականության անկումը։